Գևորգ ջան, դեռ սահմանափակումները չգիտենք ոնց ա լինեմ, շատ մի խոսացնեք Ավանեսյանին։ Այդպես որ դրա չի սահմանափակ։ Արման, Պարոն Ավանեսյան, պարոն Իգալան իրենց համար ընդունել են։ Դուք ավելի սպասելի։ Вообще очень պիտի ազատ արձակեին առանց որևէ մի հարց։ Այսինքն դուք վերամիջով մեղսագրվող արարքի վերաբերմունք չեք ընդունում։ Դե դա չկրկած։ Դատագրությունը ինչի մասին է։ Չէ, պարոն Ավանեսյան։ Թող բարև, թող բարև։ Ձայնագրությունը եղել է մեծ ծրագրի ներկայացումը։ 100 տարվա մեծ Ղարաբաղցիք են, գիտեք թե ուրիշ են, ինձ համար ուրիշ են։ Ով որ զանգի տենց է ասել, ծրագիրն են ներկայացնում։ Ամեն դեպքում նախընտրական կոնկրետ քարոզչության ընթացքում քրեական Էդի քարոզչության ընթացքում էլ չի եղել սկի։ Շուտ է։ Ամիսներ առաջ եղել, պարոն։ Ասեմ, Ապրիլի 20-ից։ Փետրվարի զրույցը։ Այսինքն այդ բարեգործության խախտել Ընդամենը նախագիծը ստորագրել։ Հա, այդպես բան չկա։ Պարոն Ավանեսյան, ամեն դեպքում, պարոն Ավանեսյան, ներողություն, պարոն Ավանեսյան։ Մարտական ես գալու։ Պարոն Ավանեսյան, ինչ կարծում եք, ընդդիմությունը մանդատները պետք է վերցնի, թե չէ, պետք է գնա։ Հələ մանդատների ժամանակը չի։ Հələ գործողություն կա անելու, հետո նոր մանդատների հարցը։ Ասում են ուժեղ Հայաստանը իր ցուցակի վրա ինչքանով ա վստահ, որ Գեղամ Նազարյաններ չի ունենա, ըստ էության վերջում այս կալանավորումների այս մեծ տեղատարափի արդյունքում Քաղաքական թեմաներ։ Էդի արդեն որ հիմա տնային կալանք են, որ այդ հարցերին պատասխանեմ, նորից կալանավորեմ։ Անվանության ասում էր, որ ձեզ չի տեսել, երբ եղել է Արցախում, դուք իրեն տեսել եք, ասում էր, չեմ ճանաչում, ով է Արթուր Ավանեսյանը։ Ես Աննա Հակոբյանին տեսել եմ։ Տելևիզորում։ Այո։ Հեռուստացույցով։ Հեռուստացույցով տեսել եմ։ Արի, Ավանեսյան ջան, գնա։ Հա, պարոն Ավանեսյան, մնացեք, դուր եք տա։ Չէ՞ որ հարց կա։ Ինքնագլուխ որոշումների կայացնում եք։ Գնացում։ Հա, ես մարդ, ճիշտը չի ավարտել, արդեն գնացում։